Դե՞նջ ընկերներ, ժամանակն է հրաժեշտ տալու ես հրաշք քաղաքին, Սիգիշո առային, իրականում շատ հավանեց ես քաղաքը, շատ միստիկ քաղաք էր, ասեմ ձեզ, որ շատ հզոր էներգետիկա ունի ես քաղաքում, ոչ ոչ մի քաղաքում ես նման էներգետիկա չեմ զգացել, առհասարակ չեմ զգացել էներգետիկա, հիմա քայլում եմ դեպի կայարան, որտեղից արդեն գնացքով պետք է գնանք հաջորդ քաղաքը, որը Բրաշովն է. Հուսով եմ այս քաղաքից հետո Բրաշովը չի ստիպի ինձ հիասթափվել Ռումինիայից. Դե ինչ, գնացինք. Արդեն Բրաշով քաղաքում եմ, սա թվով 4-րդ քաղաքն է Ռումինիայում և վերջինը, որ եկանք, քաղաք էլի կոլորիտային քաղաքը, շատ հետաքրքիր, բավականին մեծ է, այսինքն Բուխարեստից հետո կարծեմ 2-րդ կամ 3-րդ քաղաքն է, Կոնստանցան էլ կա, ուղղակի Կոնստանցայում չեմ եղել, չգիտեմ, հիմա գնում եմ արդեն կենտրոն, փորձենք հասկանանք ինչ կա այստեղ, նկարահանենք, դրոն թռցնենք և այսպես գնացինք. Քայլում ենք դեպի հին կենտրոն, բայց փորձում գրեթե մարդ չկա, երեկել էր այս վիճակը, այսինքն երեք անգամ ես փորձով գնացել եկել եմ, բայց տարբեր ժամերի ու գրեթե անմարդկային վիճակ ենք փորձում. Հիմա գնանք փոքր կենտրոն, հասկանանք ընտեղ ինչ վիճակա, հիմնական տրաֆիկա գեներացված է փոքր կենտրոնի վրա, բոլոր ընտեղ են ժողովուրդը, չգիտեմ խիատենց, բայց ես մասեն էլ է հետաքրքիր բավականին, տեսեք ես Սարի վերևի հատվածում գրած է Բրաշով, հիմնաս քաղաքի անունը բարձրանալու ենք տեղ, տեղից կնկարեմ քաղաքը, չնայած դրա կարիքը չկա, այն որ դրոնով ենք, այսինքն դրոն ենք թռցնելու, նկարելու ենք նաև փոքր կենտրոնը վերևից, բայց համենայն դեպս կբարձրանանք այդ վերևը, վերևից ինձ թվում է գեղեցիկ տեսարան կբացվի դեպի քաղաք. Արդեն հասանք հին թաղամասը, այս փողոցն է, այստեղից սկսվում է. Հաղթեն Մակդոնալդսի ձրևի նկատեցիք, որ սա ամենակենտրոն կամ փողոցն է, քանի որ Մակդոնալդսը և էլի մի քանի բրենդեր կան, որ իրենք միշտ ինչ-որ կենտրոն կամ փողոցների վրա են տեղակայվում, Զարանը հագուստներից, Մակդոնալդսը, Starbucks-ն է լինում, ենք ամբողջությամբ շենքեր են, վերականգնված են իհարկե, բայց շատ գեղեցիկա։ Ընկերներ, համեմատած նախորդ երկու քաղաքների հետ, այս քաղաքը այդքան էլ դուրս չեկավ, չգիտեմ, ճիշտ է խորհուրդ տամ, որ գաք, բայց չէ ասի, որ վերջն այս քաղաքը, ինչ-որ ան հետաքրքիր է, ոնց որ իրա գլխավոր ֆիշկա ասածը չունի, ֆիշկա չունի, դենտ չունի, չգիտեմ, բայց համենայն դեպս խորհուրդ կտամ, եթե ժամանակ ունենաք այդ այս քաղաքում, կա ինչ-որ հետաքրքիր կետեր կա, այստեղ այդ սև եկեղեցին իրանց, դա է շատ հետաքրքիր, հեսա գնանք կնկարենք դա էլ, բայց ընդհանուր շատ տպավորիչ չի, ոնց որ նախորդ երկու քաղաքները, Սիբիուն և Սիգիշո առան, ասեմ Բուխարեստի են նման շատ, Բուխարեստի ուղղակի միջ ավելի մշակված է, այստեղ Բուխարեստը դեռի բաց հողի վիճակում գտնվում, գնանք եկեղեցին նկարենք։ Իրականում այս քաղաքը այդքան էլ գեղեցիկ չի, ինքը գեղեցիկը շատ վերևից, ինչու որ հիմա ես ձեզ ցույց կտամ, չեմ համեմատի նախորդ երկու քաղաքների հետ, որտեղ որ ես եղել եմ, Սիգիշոարը քաղաքի հետ ընդհանրապես չեմ համեմատի, իրականում
կա հետաքրքիր տեղեր կան ավելի մոդեռն քաղաք այս քաղաքը, բայց միանշանք խորհուրդ եմ տալիս, եթե գալիս եք Ռումինիա եւ գալիս եք երկար ժամանակով, պարտադիր գաք այս քաղաքը տեսնեք, որտեղ էլի կոլորիտային է այս գեղեցիկ լեռը կա, որի վերևը հնարավոր է բացանալ ինչ նաեւ ցույց կտամ, սա գլխավոր հրապարակն է, ինչ որ փակեր ցավոք սրտի համերգի պատճառով եւ սև եկեղեցին գոթական ոճի մեջ, որը շատ ունիկալ էր եւ շատ գեղեցիկ էր իրականում։ Ներսից էլ կադրեր ունեմ, ներսը չէր թույլատրվում նկարել, բայց կադրեր ունեմ եւ ցույց կտամ հենց հիմա ձեզ։ Նախապես ներողություն եմ խնդրում վատ կադրերի համար, քանի որ եկեղեցու ներսում չէր թույլատրվում նկարել եւ ստիպված եմ եղել գաղտնի նկարահանել։ Իրականում եկեղեցու ներսը այդքան տպավորիչ չէ, ինչքան ինքը դրսից է, եւ այստեղ փակ է եկեղեցին, ինչ որ համերգ կար, արգանի համերգ կար, որի տոմսերը գնացինք, եկանք լսելու եւ այսպես ասած նկարելու նաեւ ներսի հատվածը։ Ամենայն դեպս տպավորիչ չէ իրականում, իսկ համերգը ահավոր էր, խորհուրդ չեմ տա, եթե այցելեք այս քաղաք, կարծում եմ մշտական բնույթ է կրում այդ համերգը եւ մոտորեցնում են այսպես ասած տուրիստներին։ Միանշանակ խորհուրդ չեմ տա գնալ այդ համերգին, զուտ եկեղեցի մտնելու համար կարող եք վճարել վճարով երկ, քանի որ մուտքը մտնել եւ ներսից արդեն եկեղեցին տեսնել։ Իսկ որպես այս տեսալովակի եզրափակիչ մաս առաջարկում գնանք եւ նկարենք քաղաքը վերևից։ Այս ճանապարհով բարձրանում ենք վերևում այդ գրվածքի մոտ, հա, տառերը որ կա վերևում։ Մենք նայենք, խնդրում եմ բարձրությունը։ Դե ինչ, գնացինք, գնանք, հասնենք ֆունիկուլյարի մոտ եւ բարձրանանք դեպի սարերնի վեր։